Շնորհակալություն հարգարժան պարոն Խանդանյան, հարգելի գործընկերներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանը ներկայացվում հերթական համաձայնագիրը Հայաստան ԵՄ-ը առանցութվության բնակվող անձանց հետ ընդունման ռեադմիսիայի ընդհանուր համաձայնագրի կիրարկման շրջանակներում եւ այս անգամ ներկայացվում է ձեր քննարկմանը Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ավստրիայի Դաշնային կառավարության միջեւ Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Միության միջեւ առանցութվության բնակվող անձանց հետ ընդունման ռեադմիսիայի մասին համաձայնագրի կիրարկման արձանագրությունը վավերացնելու մասին նախաձեռնությունը։ Նշեմ, որ մինչև այս պահը արդեն իսկ ուժի մեջ են 7 երկրների հետ արձանագրությունները՝ Բուլղարիա, Չեխիա, Գերմանիա, Ֆրանսիա, Էստոնիա, Լեհաստան և հիմնական Բենելուքսի երկրներն են ըստ էության, և այսօր արդեն վավերացնում ենք Ավստրիայի հետ Հայաստանի Հանրապետության կառավարության արդեն իսկ ստորագրած համաձայնագիրը։ Նշեմ, որ պրոցեսուալ առումով ունեցել ենք բնականաբար միջազգային պայմանագրին բնորոշ ընթացակարգերը, արդարադատության նախարարության կողմից ունեինք դրական վիզայավորում, ֆինանսների նախարարությունը ևս դրական արձանագրում է տվել համաձայնագրի մասով, սահմանադրական դատարանի կողմից ունեն կայացված որոշում առայն, որ համաձայնագրով նախատեսված պարտավորությունները համապատասխանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, և հետևապես տրամաբանական հաջորդ փուլին ենք անցել, այն է ազգային ժողովի կողմից վավերացումը։ Նշեմ, որ հիմնականում մեր պրակտիկան ցույց է տալիս, որ նմանատիպ համաձայնագրերը շատ լավ խթան են հանդիսանում Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև վիզաների ազատականացման, այսպես ասեմ, երկխոսությունը ավելի կառուցողական հենքի վրա դնելու համար, որովհետև սա թույլ է տալիս նաև ընդգծելու Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը հետ ընդունել ռեադմիսիոն պրոցեսներ ապահովել այն անձանց համար, որոնք անկանոն բնակություն են հաստատել Եվրոպական Միության տարբեր երկրների շրջանակներում։ Նշեմ, որ հիմնականում վիճակագրական ասպեկտով մենք բավական լավ իրավիճակ ունենք Եվրոպական Միության մասով, և սա նաև վստահություն է տալիս Եվրոպական Միության մեր գործընկերներին շարունակելու ռեադմիսիոն պրոցեսի շրջանակներում Հայաստանի Հանրապետության հետ համագործակցությունը։ Եթե նշեմ, 2023 թվականի կտրվածքով հունվարից մինչև դեկտեմբեր մեր ունեցած վիճակագրությունը, ԵՄ երկրների շրջանակներում մենք ստացել ենք 411 հայտ, և դրական պատասխանի է արժանացել մեր կողմից 92.99։ Ցանկանայի հստակեցման համար շեշտադրել այն հանգամանքը, որ սա չի ենթադրում, որ Հայաստանը հրաժարվում է հետ ընդունել այն քաղաքացիներին, որոնք անկանոն բնակվում են Եվրոպական Միության տարբեր երկրներում։ Սա հավաստումն է նրան, որ օրինակ շատ ու շատ դեպքերում կարող է լինել դեռևս չճշտված հանգամանքներում բնակվող անձինք, որոնք որ հետ ընդունման ենթակա չեն, և հետևապես այն անձինք, ովքեր որ հետ ընդունման ենթակա չեն, բնականաբար հայտի շրջանակներում դրական պատասխանի չեն արժանացել։ Նշեմ, որ համանման դրական վիճակագրություն մենք ունեցել ենք նաև 2022 թվականի կտրվածքով, ընդհանուր հայտերի 84.82% է դրական քվեի, այսպես ասեմ, դրական արձագանքի արժանացել մեր կողմից, և 21 թվականին 86.64%-ը, բայց ունենք իհարկե ԵՄ երկրներից հիմնական շարք, այսպես ասեմ, երկրներ, որտեղից որ հիմնականում հայտերը ստանում ենք, դրանք Ավստրիան է, Բելգիան է, Գերմանիան է, Լեհաստանը, Նիդերլանդները, Շվեդիան, Ռումինիան, Դանիան, Ֆրանսիան, Շվեյցարիան, Հունաստանը, Իտալիան և Նորվեգիան։ Ընդ որում նշեմ նաև, որ այս շարքում առկա երկրների մեջ ունենք երկրներ, որտեղ որ մեր դրական պատասխանները եղել են 100%, այսինքն ինչքան հայտ որ եղել է, բոլորն էլ արժանացել են դրական արձագանքի, իսկ մնացյալ դեպքերում բնականաբար իմ կողմից նշված հանգամանքների հաշվառմամբ մենք դրական արձագանք չենք ունեցել հաշվի առնելով մեր ընթացակարգերը։ Հստակեցման և նաև վերհիշեցման կարգով կցանկանայի շեշտադրել, որ նախկինում մենք ունեցել ենք երկկողմ ռեադմիսիոն համաձայնագրեր ԵՄ անդամ տարբեր պետությունների հետ, դրանք այլևս չեն գործում առանձին, քանի որ Հայաստան ԵՄ-ը ընդհանուր այս ռեադմիսիոն համաձայնագրի շրջանակներից բխող, ընդհանուր, այսպես ասեմ, հովանոցի ներքո արդեն պետությունները պարտավորություն ունեն երկում առանձին ռեադմիսիոն համաձայնագրեր կնքել, և սա դրանցից հերթականն է։